Ողջունելով հյուրերին Արցախի խորհրդարանի ղեկավարը կարևորել է ապագա դիվանագետների այցը Արցախ։ Կարծում եմ, որ դուք շատ լավ պատկերացնում եք, որ այսօրվա հայկական դիվանագիտության անելիքները ավելի շատ են, քան եղել են նախկինում, և գնալով երևի այդ ծավալը ավելի շատ է մեծանալու, որովհետև ամեն ինչ այս արագ փոխող աշխարհում այնքան մեծ ու արագ տեմպերով է կատարում այդ փոփոխությունները, որ բնականաբար ամեն տարի իր հետ բերում է նոր մարտահրավերներ և նոր խնդիրներ։ Աշոտ Ղուլյանը ներկայացրեց մեր անկախության 20-ամյա ճանապարհը, անդրադառնալով ռազմական, տնտեսական ու սոցիալական հարցություններում Արցախի ձեռբերումներին ու բացթողումներին։ Վերջիններիս թվում է արտաքին քարոշչական աշխատանքը, որտեղ մենք զիջում ենք մեր հարևաններին։ Ամեն ինչ չէ, որ մենք կատարում ենք այնպես կամ այնքան ակտիվ, որքան մեր հարևանները, կամ այնքան ջանադրաբար և այնքան հետևողական, ինչպես դա կարող էր լինել իդեալական պայմաններում։ Հաջողության հասնելու համար բոլոր ուժերը պիտի միավորել, շեշտեց Արցախի խորհրդարանի խոսնակը։ Եթե մենք ուզում ենք այս խնդիրը այդ օրակարգի մեջ ավելի առաջնային տեղ գրավի, և նաև մենք ունենանք արդարացի ձևով լուծված Ղարաբաղյան հիմնախնդիր, մենք պետք է բոլորս միասին աշխատենք։ Դա վերաբերում է և պետական կառույցներին, և քաղաքացիական հասարակությանը, վերաբերում է նաև դիվանագիտական այն ներկայացություններին, որոնք այսօր մենք ունենք աշխարհում։ Առաջին աղբյուրից տեղեկատվություն ստանալու հնարավորությունը ապագա դիվանագետները լիարժեք օգտագործեցին։ Առաջին հարցադրումը սոցիալական պետություն ստեղծելու Արցախի իշխանությունների ջանքերի մասին էր։ Ավելի լուրջ գերխնդիր, քան Արցախում այսօր ապրող հային այսօրի հետ կապված պահելը չունենք, որովհետև ինչ էլ որ մենք հրճակենք, ինչի համար էլ որ մենք ինչ էլ որ հայտարարելու լինենք, միևնույն է ամեն ինչ գալիս և նորից վերադառնում է այն կետին, թե ովքեր են այսօր ապրում Արցախում, նրանք վստահ են իրենց վաղվա օրվա համար, ինչպիսի հեռանկարներ են նրանք իրենց համար տեսնում։ Աշոտ Ղուլյանն անդրադարձավ բազմազավակության խթանման, հիփոթեկային վարկավորման ճանապարհով բնակչությանը բնակարաններով ապահովելու, ծայրամասային գյուղերի ամրապնդման քաղաքականությանը, նշելով, որ Արցախի քաղաքացիների կենսամակարդակը չպետք է զիջի Հայաստանի քաղաքացիների կենսակերպին։ Հետագա հարցադրումները վերաբերվում են միջխորհրդարանական կապերին, Ղարաբաղյան կառավարման բանակցություններին, Արցախի խորհրդարանին ու տնտեսության առաջնահերթություններին։ Բոլոր հարցերին տրվեցին հանգամանալից պատասխաններ, հանդիպումն ավարտվեց գրքերի փոխանցմամբ։ Մարինե Մկրչյան, մեր ուրան հերապետյան օր։